տեսեք, սա նույն կաշինը, Crazy Horse տեսակի կաշինը, սա նորա, իսկ սա մի քանի ամիս օգտագործված։ Ձեռքի հետ շփումից, այսպես ասած, մաշկի յուղը փոխանցվում է կաշվին ու այս տեսքն է ստանում ինքը։ Սկսեց դանակի պատյանից, այսօր դրամապանակներ ու պայուսակներ է կարում։ Մինչ COVID-ի հայտ գալը, անտիկաֆե ունեինք քաղաքում, մեծ հաճույքով աշխատացնում էինք, բայց ոնց որ շատերի մոտ, նենց էլ մեր մոտ չստացվեց COVID-ին դիմակայել։ Հասկացանք, որ երևի ավելի ճիշտ է արտադրություն հիմնել է։ Նախ համացանցում մի լավ ուսումնասիրեց ու գործի անցավ։ Կաշվի կտոր առա, գաղափար չունեի ինչ կտոր ա դա առա, ասեք ինչի կաշի ա, ոնց ա պետք դրա հետ աշխատեմ։ Գործիքներ էլ չունեի, բայց մի հատ տեսահոլովակի մեջ տեսել էի, որ կարերի համար նախատեսված անցքերը կարելի ա պատառաքաղով անել, ու առաջի անգամ պատառաքաղում արել։ Առաջինն իհարկե չստացվեց, բայց մյուսները մեկը մյուսից լավն են։ Ինքը ստեղծագործում է, կարում, իսկ մնացած գործերը Գոհարին է վստահում։ Գոհարը իմ նշանածն է, բոլոր հարցերը իրար հետ քննարկում էինք, որովհետև հենց անտիկաֆեն էլ էինք երկուսով աշխատացնում։ Ինչով հնարավոր է օգնում եմ, փորձում եմ իրան ոգեշնչեմ, ոգևորեմ, ընդհանուր էջեր ես եմ վարում, նկարները ես եմ նկարում, մարդկանց դուր է գալիս այն ամեն ինչը, ինչ Ավետիսը անում է։ Դա շատ լավ է, որովհետև այն ինչ Ավետիսը անում է, նուրբ է, մինիմալիստական է ու շատ հաճելի է, որ մարդկանց դա դուր է գալիս։ Որ մտածում էինք, որ արտադրություն դնեինք, իականում մի հատ մեջ շեշտ էր դրված, որ նենց արտադրությունը լինի, որտեղ ես կարենամ ստեղծագործեմ։ Ու երբ որ ինչ-որ մի հատ իդեա գլխովս անցնում է ու սպասում եմ, որ առավոտը գալու եմ այդ իդեան իրագործեմ ու դրանից հետո որ հասկանում եմ, որ լավ է ստացվում, շատ հրաշալի զգացում է այդ բանը։ Ստարմուսի շրջանակներում այդպես մեզ հրավիրել էին էքսպոյի։ Շատ զարմանալի էր, որ տեսանք, որ մարդիկ մեզ ճանաչում են ու գալիս են, «Վայ, ես պայուսակ ունեմ ձեզնից»։ Ու մենք ասենք զարմացած իրար ենք նայում, որ ոնց մեզ ինչ-որ մեկը ճանաչում է, բայց փաստորեն համեզ ճանաչում էին ու դա ավելի այսպես ոգեշնչեց, որ ավելի ասենք նոր տեմպերով սկսենք աշխատել։ Նոր էի սկսել զբաղվել այս գործով, մի օր Գոհարը եկավ, լսել էր, որ Հայաստանի տարածքում 6000 տարեկան կաշվե իրեն գտել, ասեցի, պետքի ասնես, մի 6000 տարի հետո էլ արդեն իմ պատրաստած կաշվե իրը գտնեն, ու այս խոսակցության վրա ասես մի անգամից տենց իդեա առաջացավ, ինչ որ տենց հին ժայռը պատկերը ունի մեր լոգոյի փոխարեն, և ստեղծվեց այս եղջերուի պատկերը։ Իրականում մեր նպատակներից մեկը նաև էտ է եղել, որ կոնկրետ մեր քաղաքում կարողանանք ստեղծել մի հատ արտադրություն, որտեղ հենց մեր համակարգացիները կաշխատեն, որտեղ կարենանք հաճելի մթնոլորտ ապահովենք, որովհետև իրականում շատ ցավոտ է, երբ որ տեսնում ենք, որ մեր շատ համակարգացիներ աշխատանքի պատճառով գնում են քաղաքից։ Ավետիսը կարում է կաշվել տարբեր իրեր, ինչ որ պատվիրում են, հերթը կոշիկինն է, նպատակն է աշխատատեղեր ստեղծել։ Մենք էլ ուզում ենք որակով կոշիկ արտադրենք ու արտահանենք արտերկիր հայկական կոշիկի համբավը, այսպես ասած, էլի բարձրացնելու, փորձելու ենք արտադրենք նենց կոշիկ այն ոճը, որը որ այս պահին չի արտադրվում Հայաստանում։ Մինչև կաշվե իրերին անցնելը Ավետիսը փորձում էր փայտից պայուսակներ կարել, բայց դա կիսատ թողեց, կաշին ավելի գերեց։ Կաշվի հետ աշխատելը ինձ համար ամենայն դեպս հաճույք է։ Որոշել են ամուսնությունից հետո անտառում մի տնակ սարքել ու բնության գրկում ապրել ու աշխատել։ Գրեք հայկականը, հայկականը նորաձև է։ Նորաձև չի, պարտադիր է։